Առողջապահության համաշխարհային կազմակերպության փորձագետները կարծում են, որ դեռ վաղ է պետությունների համար անհապաղ բոլոր սահմանափակումները վերացնելը։ Նրանք զգուշության կոչ են արել։ Մենք կոչ ենք անում զգուշ լինել, քանի որ երկրների մեծ մասը չի հասել օմիկրոնի տարածման գագաթնակետին։ Շատ խոցելի բնակչության շրջանում պատվաստումների մակարդակը շատ ցածր է։ Այսպիսով այժմ ժամանակը չէ միանգամից վերացնել բոլոր սահմանափակումները։ Ավելի վաղ Դանիան չեղարկել է COVID-19-ի դեմ բոլոր սահմանափակումները։ Այն դարձավ Եվրամիության առաջին երկիրը, որը չեղյալ հայտարարեց բոլոր նախկին սահմանափակումները։ Բացի այդ, շաբաթ Անգլիայում զգալիորեն թուլացան COVID-19-ի դեմ պայքարի միջոցառումները, չեղարկվեցին դիմակների և COVID-ի անցագրերի պարտադիր կրումը։ Ֆինլանդիան փետրվարի 1-ից սկսել է թեթևացնել կորոնավիրուսային սահմանափակումները, և դրանք բոլորը կհանվեն մեկ ամսվա ընթացքում, ասել է վարչապետ Սանա Մարինը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով անցած շաբաթվա ընթացքում աշխարհում գրանցվել է COVID-19 վարակի 22 միլիոն դեպք։ Ամերիկյան Վիրջինիա նահանգի Բրիջուոթեր փոքրիկ քաղաքի քոլեջի տարածքում հրաձգության հետևանքով երկու ոստիկան է զոհվել։ Նահանգապետ Գլեն Յանգ Քինը հայտարարել է, որ ոստիկանությունը ձերբակալել է կասկածյալին։ Ըստ տեղի լրատվամիջոցների տեղեկությունն ավելի ուշ հրապարակվել է համալսարանի կայքում։ Նրանց սիրում էին ուսանողները, դասախոսները և աշխատակիցները։ Ես վշտացած եմ նրանց ընտանիքի և մերձավորների համար, նաև մեզ բոլորիս, ասվում է քոլեջի նախագահ Դեյվիդ Բուշմանի հայտարարության մեջ։ Թուրքիայի նախագահի պաշտոնական ներկայացուցիչ Իբրահիմ Քալանը հեռախոսազրույց է ունեցել Միացյալ Նահանգների ազգային անվտանգության տեղեկատվության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Կողմերը քննարկել են Ռուսաստանի հետ դիվանագիտական համագործակցությունը, ինչպես նաև Ուկրաինայի դեմ ռուսական ենթադրյալ ագրեսիան զսպելու համատեղ ջանքերը։ Այդ մասին ասել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Էմիլի Հորնը։ Հիշեցնենք, անցյալ տարվա դեկտեմբերի 17-ին Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը հրապարակեց Վաշինգտոնին և ՆԱՏՕ-ին փոխանցած անվտանգության երաշխիքների վերաբերյալ ռուսական առաջարկները։ Սալիվանն ու Քալանը անդրադարձել են նաև տարածաշրջանային խնդիրներին, այդ թվում նաև Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Ինչպես նախկինում արդեն տեղեկացրել էինք, Բրազիլիայում անձրևների հետևանքով առաջացած ջրհեղեղի և սողանքների հետևանքով ավերածությունները շատ լուրջ հետևանքներ են թողել։ Բազմաթիվ ընտանիքներ լքել են իրենց տները։ 3 մարդ դեռ անհետ կորած է համարվում, առնվազն 24 մարդ մահացել է։ Քաղաքացիական պաշտպանության տվյալներով առնվազն 600 ընտանիք տեղահանվել է։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։